Kyle Deppi Barutun, aha, as choragro, Robener, Ansk Meknarki, Kwisty, nor Havakatu, Itusadrutun, Itep, Michotarumo, Barekorzakane, Yevokshasuita, Ramader Velio, Mankatan, Yerehaneri, Hamar, Tak Verakuner, Karelum, The Inch, Gnak Testang, Backstageum, The Inch, and Anumach Chikner, Gnatsi. Kristina Grigoriana, hence նախապես այդպես էլ մտովի պատկերացնում են, որպեսի այդ դեֆիլեն լինի հատուկ այն երեխաների համար, ովքեր այսօր այստեղ են, եկեք երեխաների համար բաց ծափարենք. Շնորհակալություն եմ հայտնում տաղանդավոր Կրիստինե Գրիգորյանին, քանի որ ես առաջին անգամ եմ առիթ ունեցել նմանատիպ տաղանդավոր դիզայների հետ աշխատել։ Ներկայացնեմ նախագիծը։ Նախ, երբ որ Կրիստինան ինձ ասաց, որ նախագիծ ունի և բարեգործություն բառը արդեն մեջ կար, ես մեծ հպարտությամբ ու ոգևորվածությամբ նրան աջակցեցի և կազմակերպչական հարցերում միացա նրան և ողջունում եմ, քանի որ ստացված է մեր պրոյեկտը և շատ գեղեցիկ է և քայլ դեպի բարություն, այսինքն ամեն քայլին մենք կարող ենք անել բարություն և պետք է անենք։ Սա թող լինի սկիզբ և հիմք նման շքեղ, գեղեցիկ, բարեգործական երեկոներին, քանի որ բարեգործությունը ընկալվում է ինչ-որ փող չունենալով, ասենք ինչ-որ խղճուկ վիճակներից ելնելով, ոչ, մենք պետք է ամեն ինչ ավելի պայծառ, վառ, գույնավոր, փորձենք այդ ամեն ինչը գեղեցիկ ձև երեխաներին փոխանցենք, որ իրենք կարողանան կյանքի նկատմամբ լցվեն գեղեցիկ գույներով։ Երկու հավաքածու էր ցուցադրվել, առաջի հավաքածուն հայկական հոգի էր կոչվում, նորաձև տարազային էլեմենտներով կոլեկցիա էր, մարդիկ առօրյայում կարող են այդ հագուստը կրել։ Մարի և դուստր հավաքածուն, քանի որ երեխաները մանկատան են, անապահով են, մեկը ունի ծնող, մեկը չունի ծնող, ես ցանկացա այդ երեխաները մեր հայ աստղերի հետ քայլեն պոդիումով, որպես արքայադուստր իրենց գան, գեղեցիկ, շքեղ, նորաձև զգեստներով, որ այդ զգեստները ես նվիրել եմ իրենց։